Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության երրորդ փուլում հարցում է անցկացվել Վանաձորի թաղամասերից երեքում, հարցումների մասնակցել է 50 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածներից 72%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 16%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 12%-ն էլ դեռևս չի կողմնորոշվել, կգնա հանրաքվեին, թե ոչ։ Հարցումներին գնալու եք։ Папа Карл, чи бачу, я сім три гетки гина. А ти чим ком на вороші, чи ж на це? Хіла чи гідем, а на лави ти чи? Бач гина лей. Բայց կգնամ, հանչի չեմ գնա, կգնամ, որպես մարդ կգնամ։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 38.9%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 27.8%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 27.8%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացների մասին, իսկ 5.6%-ն էլ գաղտնի է պահել դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Քոքի չեմ, կողմնորոշված չեմ։ Ինչ կասեն կտենամ իմ տղեն, ինչ կասեն ելքանը։ Դե պետք են անպայման։ Ինչ կարծիք ունեք, պետք են մեզ փոփոխություններ։ Լարայժմ չեմ կարա ասեմ ազից։ Չէ։ Դուք համանդրական ընտրություններին գնալու եք։ Այո։ Ինչ կողմնորոշում ունեք, պետք են մեզ փոփոխություններ։ Ինձ թվում է պետք են։ Ոչ։ Գնամ էլ ոչ եմ ասելու։ Երևի հա, բայ իհարկե, թողեք մի ազից։